Աշխարհի երկրների մեծ մասում ընտրելու տարիքի նվազագույն շեմը 18 տարեկանն է։ Սակայն ժամանակակից իրականությունում 16 և 17 տարեկան անձինք ստանում և տիրապետում են ինֆորմացիայի այնպիսի մեծ ծավալների, ինչպիսին չեն եղել 20-րդ դարի կեսերին, երբ երկրների մեծ մասում ընտրելու իրավունք էին ստանում 18 տարեկան լրացածները։ Բացի դա, Հայաստանի օրենսդրությամբ 16 տարեկանից սկսած քաղաքացիները ստանում են, օրինակ, աշխատելու, ցույցեր կազմակերպելու, ամուսնանալու և բազմաթիվ այլ իրավունքներ, և տրամաբանորեն արդարացված չէ, որ նրանք իրավունք չունեն մասնակցելու տեղական կամ պետական իշխանության մարմինների ընտրությանը։ Չնայած թվացող այն կարծիքին, որ 16-ից 17 տարեկանները բավականաչափ տեղեկացված չեն քաղաքականությունից և իրենց մասնակցությամբ կարող են գցել ընտրությունների որակը, այնուամենայնիվ, աշխարհի մի շարք երկրների փորձը վկայում է հակառակի մասին։ Ավելին, 2018 թվականի հեղափոխության ժամանակ նաև IT երիտասարդները փողոց փակելով արտահայտեցին Սերժ Սարգսյանի պաշտոնավարման մասին իրենց դիրքորոշումը։ Եթե 16-ից 17 տարեկանները դա կարող են անել փողոց փակելով, ապա ինչու չկարողանան նույնը անել քվյաթերթիկով։ Իմիջայլոց, Հայաստանում ընտրական իրավունքներն ունեն բավական հարուստ ավանդույթներ, և 1919 թվականին, երբ աշխարհի շատ առաջատար երկրներում ընտրական տարիքային նվազագույն շեմը 21 տարեկանն էր, իսկ կանայք ընդհանրապես չունեին ընտրելու իրավունք, առաջին հանրապետությունում ընտրություններին մասնակցում էին 20 տարեկանից բարձր բոլոր քաղաքացիները, անկախ սեռից։ Ներկայում Հայաստանի 16 և 17 տարեկան քաղաքացիներն ունեն դպրոցից ստացած այն գիտելիքները, որոնք անհրաժեշտ են ընտրությունների հետ կապված որոշում կայացնելու համար։ Նրանք դպրոցում ստանում են բազմակուսակցական ժողովրդավարության ու պետական կառուցվածքի մասին ժամանակակից գիտելիքներ, ի տարբերություն տարեցների, որոնց մի զգալի մասը կրթվելիս ստացել է միակուսակցական կոմունիստական համակարգի վերաբերյալ գիտելիքներ։